Ասում եք, որ վիզան Նիկոլասի կփոխեն առկայ շահառուները։ Եթե ուզում են։ Բայց դուք ասացիք, ընտրեն այնպիսի բան, որը տալիս է առկա քարտ, ու նաև արդյունք քաջատեղյակ էր, որ այս համակարգում խափանումներն այնքան շատ ա լինում, որ հաճախ գործարքները ժամեր ա տևում կամ անգամ օրերով չի, խելքի չի գալիս այս համակարգը։ Ինչու եք որոշել առկայով եք ձեզ վճարը, սա զուտ նրա համար, որ առկա մրցակցության մեջ մնա, թե ոչ, և սա պատասխանը հաջորդում է։ Նախ մենք չենք, նու, անձամբ ես չեմ որոշել, մենք ենք որոշել բոլորով, և այդ խափանումները, երբ որ տեղի ունենում, խափանվում են բոլոր քարտերը և ոչ միայն առկա, որտեղ առկայով են նաև processing արվում Visa-ն և Master-ը, այդ մի հարց։ Իսկ համակարգերը, ես կարծում եմ, մեր մոտ նաև այդ վերջի խափանումներից հետո բավական բարեփոխվել են և ներդրումներ արվել են, և մենք խնդիր ունենք, այո, նաև մեր ազգային վճարային համակարգը զարգացնելու, դրա համար էլ առկայով ենք անում, այնտեղ նաև այդ փոխհատուցման 1%-ը հենց առկան է վճարելու, իսկ 1%-ը պետական բյուջեից, այսինքն նաև պետական բյուջեի բեռի հարց կա, և որոշ բանկեր, այո, չեն տրամադրում, հիմա ես գովազդով կամ հակագովազդով չեմ զբաղվում, դա իրենց խնդիրն է, իրանք բիզնես են անում, բանկերն էլ են բիզնես գործունեություն անում, և ես կարծում եմ, որ մեր քաղաքացին իրավունք ունեն իրենց ստանալիք թոշակը կամ նպաստը կամ աշխատավարձը, ոնց անունեք։ Հիմա ես իմ վրա եմ օրինակում, ես առկա քարտ չեմ ունեցել երկար տարիներ, ունեցել եմ, երբ որ նոր էր առկան, բայց հիմա մի ամիս է ունեմ առկա և իմ բոլոր անկանխիկ գործարքները անում եմ առկայով, և Visa ընկերությունը պետք է մտահոգվի, կարծում եմ, դրա մասին և ինչ-որ բան անի։